շախմատի աշխարհի երակի չեմպիոն Լևոն Արոնյանին գիտեն բոլորը։ Պարանդեսի այս եթերաշրջանին մասնակցում է նրա հարսնացուն Արիան Կաուիլի։ Արիանը ծնունդով Ֆիլիպիններից է, 11 տարեկանում շախմատի աշխարհի չեմպիոն է եղել։ Հիմա էլ խաղում է, մարզվում և մասնակցում է շախմատի օլիմպիադաներին որպես Ավստրիայի գրոսմաստեր։ Լևոնի հետ մտերիմ են արդեն 10 տարի։ No way, I would never. Չեմ փորձել Լևոնի հետ մրցել։ Իմաստ չունի։ Նա շատ է ուժեղ։ I think he's a marvelous guy. Լևոնը շատ հետաքրքիր տղա է։ Ինձ շատ հաճելի է գտնվել նրա երկրում եւ տեսնել թե նա ինչքան դրական ազդեցություն ունի մարդկանց վրա։ Մեկ տարի է Արիանը Հայաստանում է ապրում։ Մասնագիտությամբ նա տնտեսագետ է եւ աշխատում է Հայաստանի Հանրապետության կառավարությունում որպես խորհրդական։ Սիրում եմ Հայաստանը։ Լավ եմ զգում այստեղ։ Սիրում եմ հայերին եւ Երևանը։ Սիրում եմ ապրել ընկերներիս հետ սալսա ակումբներում։ Ես նաեւ մասնակցել եմ Ավստրալիայի պարահանդես նախագծին։ Շատ հետաքրքիր էր եւ կարծում եմ այստեղ ամեն ինչ շատ տարբեր է լինելու։ Զույգս շատ լավն է։ Անհամբեր սպասում եմ համերգին։ Ես անգլերեն կսավորեմ, վերջապես։ Կսավորացնեին։ Ես էլ կսավորացնեմ հայերեն, բայց պարային տվյալները, ասեմ, բավականին լավն են։ Մի քիչ կա թերություններ, բայց այդ ժամանակի խնդիրը ընթացքում կբացվի։ Պատրաստ ես։ Դու հայերեն խոսա, ես անգլերեն։ Մեկը ես անգլերեն չգիտեմ, դու հայերեն։ Այո։ Բարում ենք վիեննական վալս։ Վիեննական վալսը աննկարագրելի դժվար է, որովհետև շփոթվում եմ։ Անվերջ պատտվում ենք, չգիտեմ ինչ է կատարվում։ Միայն կախվում եմ Սուրենից եւ գլուխս պատտվում է։ Բավականին հաջողություններ ունի Արիանան, բավականին լավ է ստացվում, շատ դժվար պահումներ ունենք։ Պահումների ժամանակ ես ընդամենը կանգնում եմ եւ վեր եմ ձգվում, բայց քայլերը հիշելը ավելի դժվար է։ Ես էլ պերֆեկցիոնիստ եմ, դրա համար իսկապես դժվար է նաեւ մտավոր աշխատանքը։ Ես պիտի պատմեմ։